Մարեք ձեզ բոլորին, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի արգարժան նախարարի տեղակալպան Թրչունյան, Հայաստանի Հանրապետության կառավարության, Հայաստանի Հանրապետության փոխ վարչապետ պան Մաթևոսյան, օգնական պան Բարսեղյան, արգարժան գիտական խորհրդի անդամներ, ուսանողներ, դասախոսներ, հյուրեր, լրագրողներ, բոլորիդ ողջունում եմ համալսարանի ողջ անձնակազմի և ուսանողության անունից։ Այսօրվա մեր հանդիպման նպատակը ընդլայնված գիտական խորհրդի նիստն է Վալերի Բրուսովի անվան պետական համալսարանի։ Օրակարգում այսօրվա մենք ունենք ընդամենը մեկ հարց, որը Վալերի Բրուսովի անվան պետական համալսարանի Ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտի և Խաչատուր Աբովյանի անգամ անվան հայկական պետական մանկավարժական համալսարանի միավորման վերաբերյալ Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծն է։ Մեկ երկու բառի կասեմ, հետո կանցնենք քննարկումներին։ Ուզում եմ նախ նշել, որ որոշման մասին, այդ որոշման նախագծի մասին մենք տեղեկացել ենք հոկտեմբերի 11-ին հոգաբարձուների խորհրդի նիստի ժամանակ։ Նախարարը իհարկե, ես ուզում եմ նրան անդրադառնալ, կրթության և մշակույթի սպորտի նախարարը օգոստոսի սկզբին հանդիպում է ունեցել այս երեք համալսարանի ռեկտորների մասնակցությամբ և հայտնել է, որ այդպիսի գաղափար հնարավոր է, որ լինի գործնական փուլ և այդ մասին տեղեկացրել է։ Ես որպես համալսարանի ռեկտոր այդ տեղեկատվությունը փոխանցել եմ և ռեկտորատի նիստին և համալսարանի աշխատակազմին։ Պետք է անկեղծ ասեմ, որ դա առաջացրել է և զարմանք և տարակուսանք, շատերի մոտ նաև թեր հավատություն, քանի որ տարբեր բուհերի միավորման բազմաթիր սցենարներ տևական ժամանակ հնչեցվել և քննարկվել են, սակայն դրանց իրագործման ուղղությամբ որևէ պաշտոնական գործընթաց մինչ այդ չի եղել։ Եվ առաջին անգամ հոկտեմբերի 11-ին մենք իմացել ենք, որ կա պաշտոնական գործընթաց, պատրաստված է որոշման նախագիծ, որը ընդրված է շրջանառության մեջ, այսինքն ուղարկված է շահագրգիռ նախարարություններին, մասնավորապես նաև արտարադատության նախարարություն։ Իհարկե մենք տեղյակ ենք և շատ մանրամասն ծանոթ ենք կառավարության կողմից հաստատված կրթության միջև 2030 թվականը զարգացման ծրագրին, ծանոթ ենք նաև բարձրագույն և կրթության և գիտության մասին օրենքի նախագծին, որոնցով նախատեսվում է պետական բուհերի խոշորացում, թողնելով մինչև 8 գուհ, և համոզված ենք եղել, որ կլինի մեկ միասնական նախագիծ, ծրագիր, որով մենք հստակ կտեսնենք, թե ինչ, որ բուհերը որ հետ են միավորվում, և դրանից հետո կլինի շահագրգիռ հանրային քննարկում, այլ ոչ թե կպատրաստվի հատվածաբար միայն այս երեք բուհերին միավորմանը վերաբերվող նախագիծ։ Հարցը բարձրաձայնելուց հետո, որ համալսարանը ծանոթ չի այս նախագծին, ես երեք և այսօր հանդիպում եմ ունեցել նախարար է, պարոն Դումանյանի հետ, փոխանցել եմ համալսարանի դասախոսության և ուսանողության դիրքորոշումը, երեք բուհերի միավորմանը սկզբունքային անհամաձայնություն ունենալու մասին, նաև գիտեք գրավոր հրավիրել ենք նախարարին և մեր համալսարանի հոգաբարձուների խորհրդի նախագահ փոխվարչապետ պարոն Մաթևոսյանին մասնակցելու համալսարանի աշխատակազմի պահանջով հրավիրված արտահերթ գիտական խորհրդի նիստին, որպեսզի հնարավորություն տանք մեր աշխատողներին և ուսանողության արտահայտելու իրենց կարծիքը, բարձրաձայնելու իրենց դիրքորոշումները և ստանալու պատասխան։ Կառավարության որոշման նախագիծը մեզ տրամադրելու մասին ես նաև գրավոր դիմել եմ և այսօր պետք է ասեմ, որ նախարարը հանդիպման ժամանակ առավոտյան ինձ փոխանցել է այդ որոշման նախագիծը, ասել, որ դրան մանրամասնորեն ծանոթացել եմ, իհարկե չեմ
հասցրել, որովհետև շատ քիչ ժամանակ է եղել նախարարի հանդիպումից հետո մինչ այսօր, բայց արդեն փոխանցել եմ մեր աշխատակազմին, մենք դեռ ժամանակ կունենանք ուսումնասիրելու եւ ավելի հիմնավոր տեսակետ արտահայտելու։ Այսօրվա հրավերին նորից մեր գրավորը պան Դումանյանը հայտնեց ինձ, որ ունի այլ զբաղվածություն, եւ պան Մատևոսյանն էլ գտնվում է մարզում այսօր աշխատանքային այցով, եւ մեր հանդիպմանը մասնակցում է նախարարի տեղական պան Թրչունյանը եւ պան Բարսեղյանը։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել այս հանդիպմանը մասնակցելու համար, նաեւ առաջարկում եմ ունենալ շահագրգիռ քննարկում, կոչ եմ անում զերծ մնալ անձնական և քաղաքական բնույթի ցանկացած տիպի քննարկումներից և հայտարարություններից, մենք այսօր բովանդակային քննարկում ենք անում։ Գիտեմ, որ շատերն ունեն հարցեր, ելույթ ունենալու ցանկություն, բայց չի կարող անվերջ տևել այս քննարկումը, ուստի ես խնդրել եմ, որ և կան մարդիկ, ովքեր արդեն ցուցակագրվել են, ես այս ցուցակագրված հերթականությամբ ձայն կտամ, իհարկե եթե ընթացքում լինեն լրացուցիչ հարցեր ևս, եւ հնարավորություն կտանք բոլոր նրանց, ովքեր ունեն հարցադրումներ, լսելու իրենց հարցադրումների պատասխանը, կամ եթե ունեն պարզապես ելույթի ցանկություն, ելույթ ունենան։ Ես, որպեսզի բոլորին հնարավորություն ընձեռնի,